Հարամիջյան Հայաստանի պետական հեռուստական լրահերթական թողարկումն է Փարիզի։ Հարամիջյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Մարդու իրավունքներով պաշտպանը կխոստանա հետևողական լալաղետի կոդը բնակիչների բոլոր իրավունքներով բաց շարժ ապահովման հարցին մեջ։ Փակում փուլդոզերը կոչացնե հայկական հռոմկությունը Արցախին մեջ Եվրասիան հետ։ 2-5 հունիսի Երևանի մեջ կանցկացվի Փալեց ֆեստը։ Աջակցին Կարեմիջյան Հայաստանին հեռուստականը։ 01 հունիս տեղ ունեցավ Արեմիձյան Հայաստանի Հանրապետության խոսնակ Արմեն Հյուսիսագյանի ելույթը։ Աներ խոսքի մեջ անդրադարձավ Արեմիձյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգին Լիդիա Մարգոսյանի ելույթին, որի ընթացքը Տիգին նախագահ կարևորեց հայաց լեզվին իմացությունը և թիմելով ներկաներուն հորդորեց սովորել հայերեն, այդուհետև նստել միայն հայերեն լեզվով անցկացնելու համար։ Հայաստան պարագային թարգմանի լաս լեզուներով խոսնակի ելույթի մեջ նշեց 27 մայիս տեղ ունեցած նիստին մասին։ Նիստի փացման խոսքով հանդես է եկած Արեմիձյան Հայաստանի ազգային խորհրդի նախակար Մենակ Աբրահամյան, ով կարևորություն է տված ազգային ժողովի 3-րդ գումարման 2-րդ էակումար նիստին գայացումի և ուշադրության հրավիրած շարք մքնարկվելի քարցերի մեջ դիրքորոշում ունենալով։ Խոսնական ներկայացուց ազգային ժողովի նախագահ Նիլի Հարությունյանի նիստը, որ ընթացք այն պատգամավորներու ներկայացած է 02 հունիս օրագրակին ամբողջացման հետ կապված հարցերը։ Արևելյան Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպանի գրասենյակ Լոռի և Դավշի մարզերի մեջ հեղումներու հետևանքով ստեղծված արտակարգ իրավիճակի առաջնիսկ պահին աշխատած է արտակարգ ռեժիմով։ Ըստ Արմենպրեսի, Ալավերդի քաղաքի մեջ գրացած մամուլի ասուլիսին Ադեն ասրո մասին հայտնեց Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպան Անահիտ Մանասյան։ Ասրո ես եկած եմ Լոռու մարզ հասկանալու քաղաքացիներու կողմեն բարձրաձայնած խնդիրները և ատոնց լուծումին ուղղությամբ աշխատանքներ իրականացնելու նպատակով։ Ես հատուկ ուզեմ շեշտադրել, որ ի սկզբանե մարդու իրավունքներու քանի բնակավարներ են կարդացած պետական մարմիններու հետ բարբերաբար հաղորդակցություն են գվարած հենց այդ իրավունքներու փոխանցական վերաբերելի հարցերը պարտադիր հասցեագրելու ուղղությամբ, ըսավ Մանասյան։ Անհայտ Մանասյանը նշեց, որ առաջին և հրադաբլություն պահանջող խնդիրը անվտակ չէրի և սանիտարիացիայի խնդիրն է։ Կարևոր է նաև մարդու առողջության պահպանման հետ կապված խնդիրները համաճարակային իրավիճակների փացառելը, շեշտելով, որ այս առումով առաջնային նշանակություն ունեն հենց քաղաքացիներն անվտանգ չլինի մատակարարումը։ Անահիտ Մանասյան կարևոր է նաև քաղաքացիներու կրթության իրավունքի բաց շարժ ապահովում արտակարգ իրավիճակի պայմաններում, ինչպես նաև մարդու ընդամենը ապահովելու կարևորությունը, հավելելով, որ այս առողջության մի վստահացած է հավաստիացում, որ քաղաքացիներն կապահովվին անժերս ընդամենով։ Շատ կարևոր խնդիր է քաղաքացիներու ցեփականության իրավունքի բաց շարժ փոխադրման հարցը։ Եվրասիան հետը կգրի փակում փուլդոզորակ ոչացնի հայկական շարանկություն Արցախին մեջ վերդարությամբ իր հոդվածին մեջ։ Անցյալ դարավ աշնային իվեր և ավարտվեցավ Արցախին գրավումը փակուն արակ քայլերը ձեռնարկած վերականգնելով դատաշրջանի առանցքային հատվածները, ագնհայտորեն ցկտելով հեռացնել հայկական ազատության ցանգացած մնացորդ։ Փոխակերպումը դուրս կգամ միայն բնակավայրու անվանումները փոխելու սահմաններ են։ Արցախի մայրաքաղաք, օրինակ, դեռ խորհրդային դարերում կոչված էր Ստեփանակերտ, սակայն արժե վերականգնված է Խանքենդի։ Արբանական նոր պատկերները ցույց տան հայ բնակիչներու դուներու, հայկական եկեղեցիներու եւ այլ մշակութային նշանակալի վայրերու համադարած ավերումը։ ԱՄՆ-ն գտուկ փոխություններին մեկը Ստեփանակերտի մեջ ամբողջ մթաղամասի եւ Ավդոգանին ավերումն է։ Քանդված տարածքը կգտնվի նախկին Արցախի պետական համալսարանի մոտ, որն այժմ վերանվանված է Արցախին համալսարան։ Արևածայում եղած խոշորինակը Շուշի քաղաքի մերձակայքը գտնվող հայկական քարինդա գոչվող գյուղը, որը ըստ երևույթին ամբողջությամբ փոլդուզերով է քանդված։ Հարաբանական պատկերն է ցույց տան, որ քանդելու համանշված որոշ մասնավոր դուները ներսը գտնվող անձնական քույք հաղպես դուրս են հետված։ Փակ վիշխանությունները գործարան հարավազի դիրույթի մեջ են հայկական եկեղեցիները, քերեսմատունները եւ ուղափար քրիստոնեական կրոնական խորհրդանիշները։ Հայկական աղոթատեղիներու քանդման փաստագրված դեպքերն քրացված Շուշին և Փերձորի մեջ, նույնիսկ քանդված են արձաններին ու հուշարձանները, որոնք կապված են հայկական ժառանգության հետ։ Ամենայն դեպս ադրբեջանական քատման ջանքերը գահագասել են ՄԿԴ-ի նոյեմբերին դրված վճռին, որը կպահանջեր փակվեն վերակայացնելով փակվի բարդավորությունները ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասի միջազգային համաձայնագիրով։ Ցերնակի բոլոր անժերտ միջոցները հակագամ մշակութային ժառանգության վրա ազդող վանդալիզմի և բղձման գործողությունները գանխելու և պատժելու համար գասվի հոդվածին մեջ։ 4-րդ մայրաքաղաքը կգունավորվի դասական թատեր արվեստի բարային խճանկարով, նախագիծ կիրականացվի Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ։ Փաթյոթյա պալետային փառատոնի Երևանի մեջ հանդես կգան Բորիս Սեյֆմանի Սանկտ Պետերբուրգի ակադեմիական պալետի թատրոնը, Թբիլիսիի Պալեաշվիլի անվան օպերան և պալետի և Երևանի Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերան և պալետի ազգային ակադեմիական թատրոնները։ Ծավալեն առումով 1-2 անգամ կերազանցի այս տարվա փառատոնը, մենք շարունակելու ենք բարձրաժեք արվեստը հասանելից հարցնելու մեր բնակչությանը։ Կսպասվի Փալետային իրական հրավառություն, կնշեց Երևանի քաղաքապետարանի մշակույթի և զբոսաշրջության վարչության Բետ Քոշ Սարգսյան։
Սարգսյան։ Նախագծի իրագործումն այս տարի հնարավորիտ հարցած նաև Անգլիայում մեջ կայացած ազգային փալետի շրջանակները հյուրախաղերի դոմսերով վաճառք են կայացած հասույթին շնորհիվ։ Ասպարադոնը կարևոր դար է մեր քաղաքին գանկին մեջ եւ կարևորը շատ, որ այս ամենը հասանելի է լամեն համակարգացներուն բոլորովին անվճար, գսել մայստրո Կարեն Թուրքալյան։ Երևանյան բալետային օրերը սկսած 2023-ի մշակութային ամենեն սպասված իրադարձություններ են հանդիպման վայրը ամփոփող Թումանյանի անվան սպասայգին մեջ։ Ներկայացնելու սկիզբը ժամը 20:00-ին հնդկատեսին աս տարի կսպասվի նաև հետաքիրանական գալ առավել հարմարավետ վայելելուն երեգոները։ Արևմտյան Հայաստանի հերոստականը հավատամնալու սկզբունքներուն եւ հրաշալի կշարունակեր անխափան աշխատանքը նոր մոդելներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերոստականի քնագովազդով չի զբաղվելու միջոցով գերարցակվում գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմության ներկայան ապագան վերաբերող քաղաքական վերահսկողներով լուրեր, ինչպես նաեւ դարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մեկ թափանցիկ եւ ասարեգեբով կներկայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի ղարավարության ազգային ժողովի եւ մյուս գործներով քաղաքական ցուցարձը։ Սիրելի հայրենակիցները, ձեր աջակցությամբ հերոստականի հնարավորություն ալավելի կնլավին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք բարյավ։